ընկերներ ուշ երեկոյա Խաչատրյանները չեն քնում, ուրեմն բազուկ էի խաշը, որպեսի չփչանա բազուկը, որտեղ եթե մնում ա խաշած բազուկը համակրնում, Աստղիկը ընկույզը մանրացրեց, այդ թթվասերը տակից պտի բացեք, այդ պտտի, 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 Blender-ը իսկ օկան հրաշքը ունի համար այս blender-ն է, նո ուրա չգիտեմ ընդեղ ապշում։ Այդ blender-ն այստեղ սխտոր են քարե, սխտորն է, ես շատ լավ քերիչ ունեմ։ Հեսա։ Այս էլ բան, եթե կհանդիպեք, առաք ես էս էլ ամֆաբերլիկից արա, ժամանակին հիմա չկա, պահեստում, հիմա չփնտրեք։ Վերջո, առանք հիմա էսի սխտորը սրանը վարեցինք, ընկույզ այդ բլենդերը վարեցինք, ոչ կյանքը, մի տեսակ հեշտանում է ֆաբերլիկի հետ։ Так, հիմա ընկույզն էլ արեցինք, հիմա այս թթվասերը պետք է հակառակ կողմից։ Մի րոպե, ասեք, եթե դուք դեռ չեք կարա, հիմա տեսեք, չուդա, չուդա։ Այսի թթվասերն է, որը կոտրվել է, հիմա այս պետք է տակից բացենք, այսպես, տակից կոտրում ենք, իրա ուղս մասը, ապա, կտրեցինք, բացեցինք, գտալը մծրեցի աղցանում ես չի լինի, չնայց լավ սենց կկաթացնենք, պետք չի, տակ այսպես թթվասերը, ծորացնենք, հա աղուսը պիպարն էր, այսպես հիմա արեցինք, ես էլ է ֆաբերլիկից, հա, ես էլ է ֆաբերլիկից, տակ, ահա արեցինք, տակ, սը պիպարն էլ աղացինք, ես կիշիրվակ եսին, փոխանակ, Ռեկրուտինգ անենք, ես արեցի։ Բիզնես անենք, աղցանենք պատրաստում, ոչինչ, վաղը, ժամանակը կխնայինք աղցանի վրա, վաղը աղցան չենք պատրաստի, չէ՞ այստեղ։ Չէ, եսի մենք հեսա կուտենք կպրծին ու չէ, հետ չեն կուտի հիմա։ Կուտենք, կուտենք։ Դե լավ, դու քեշ քեշ դա չէ։ Всё. Շնորհավոր քո աղցանը, լավա, լավա, արա։ Այստեղ մի հատ է կարևոր գործ ունեմ։ Օպերացիա նոմեր 2։ Այս տենում եք, թե չեք տենում, այս բազուկը իրականում վարվել է այս կացայի մեջ, և այս կացային պետք է ռեանիմացիա, գործը հեշտ է, եթե դուք սենց բան ունեք, գազօջախի նյութ, ֆաբերլիկից, լցնում եք ցանկացած վարը հավայի կացայի վրա, և ձեր բոլոր պրոբլեմները ինքը լուծում է այս տիպի, քանի հատ կացա ու հավայա փրկե, չեք պատկերացնի դեռ այս հետևի տակերի վառացուներն են, դիր մաքրում եմ, շատ խիտ է, մի քիչ պետք է ջուր ավելացնել վրան, մի քիչ ջուր ավելացնեմ, ջուրը ավելացրեցի, այսինց կողքերով, այսինց մի քիչ կանեմ, այսինց առավոտը, ես ձեզ ցույց կտամ, պրոստը հիմա արդեն ուշ ավես չկալվալու, առավոտը ես տակ լինենք, ես ցույց կտամ, բարի գիշեր ընկերներ, հաջողություն, հետևեք մեզ,